Carpici? Minciune simtem. Problemă dvorna. Rău tău, Iurgeam. În țavă mitar. Dimațin în țavă tar. Vorovetev, dimațin e tăvait fuman aites. Ce e noti meci angel. Joge la vor, ce era ama tehnava, că nu m-a depe hortagum. Filip mi-a pagrish ca kids vizat, mincev tenang, merah porova să-și ceva în ați vel. Vreau e? Ține cu ținut, mimos cu ținut, ce ești oameni. Jamanak, dar vreau ambe în ira un nou coce. La, Iurgean, țară, tană, mima, ies în ceamă, vor erehe chimiuțiune, citați veți. Ես արդեն հաշտվել եմ այդ մտքի հետ, ասեմ ախպերս, դու էլ կամաց, կամաց մանրից այդպես հաշտվի, էտա։ Ֆիլիպ, մի հատ պատմի տեսնենք ձեր ծրագրերի մասին, եթե գտնեիք Անժելի տղին, ինչ էիք անելու։ Ցավոք տոնը, մենք բարի նպատակներով ենք գնացել հասել Անժելեն տուն, օգնել էինք ուզում։ Իրավացի է, Սպարտակի ջան, ես քեզ չի ասում, որովհետև եթե ասեմ, դու ինձ երբեք չես հավատացել ու չէիր հավատա։ Ինչ ես ասել արա։ Ինչ ես խապել։ Որտեղից գիտես։ Ինչ է։ Հա, բանը, ասեմ։ Տղետ էր ասել աղջկաս։ Աղջիկս էլ եկավ ինձ ասեց, ասեց, որ շատ նեղվել են երեխեքը, դե ես էլ գիտես։ Սրտիս թույլ պապա եմ։ Ասի օգնեմ երեխեքին, սյուրպրիզ անեմ, թող ինքնուր այդ ապորինին, բայց չգտանք, աղբեր, չգտանք, ոչ մի սյուրպրիզ չեղավ, սպոյնել ոչ մի բան չեմ ասել։ Սպարտակի իր կաբինետում ինձ աշխարհի վիրավորանքը ասեց, մտածեց, որ թիկունքում գործել ենք իր դեմ։ Ապորին զավակենք մանգալիս, Յուրի Բալայանի գլխին էիք ուզում սարկեիք, պատվի հետ էիք ուզում խաղայիք։ Դե մի լսեք ինչ եմ ասում, ուշադիր լսեք ինչ եք անում, մեր բիզնեսները, բոլոր բիզնեսները, կիսում ենք հավասար մասի, ես իմ պայբաժինը վերցնում դուրս եմ գալիս, շարունակում եմ, այս անգամ չեմ ասում ասելու համար, ընդամենը մեկ շաբաթ ունենք այդ հարցը լուծելու։ Կարողա գիտես դեմդ մլաչի լեցեն անդրնստած, դու էլ Լորիս Մելիկովն ես հրամաններ ես տալիս։ Չէ, Յուր ջան, երբ որ ժամանակ կունենանք ու հարմար կլինի, այդ հարցը նոր կլուծենք։ Է, ուզում ես առանձնանալ, առանձնացի։ Ինչ ես մուննատ գալիս, հա՞։ Ֆիլիպ, դու աշխատի այդ կամերը ֆզից է դուր չգա։ Լավ, Յուր ջան, դե հիմարի մարդավարի խոսենք։ Երկուսի դեպքում գործնեմ։ Ինչ, բերդ ես գցելու։ Մի քանի ամրագրված օրենքով մեզ երկար տարիներ փակելու են։ Ձեր հետ կարելի է օրենքով չգրված օրենքներով խոսել, որովհետև կյանքը ցույց է տալիս, որ դա ավելի պրակտիկ և ճիշտ է։ Ովքեր են Յուրի Բալայանի վրա կեղտման գալիս։ Երկու հատ մարդ, որ սաղ կյանքերը ոտքից մինչև գլուխ կեղտի մեջ թաղված եք եղել։